Հարցը քաղաքական չի, պարոն Ջանջուղազյան։ Որքան Հակոբ Հակոբյանը կրկնում էր աղքատության մասին հարցը չքաղաքականացնել, այդքան քաղաքականացվում էր։ Սոցհարցերի հանձնաժողովի նախագահը հետաքրքրվում էր, թե կառավարության քայլերն աղքատությունը քանի տոկոս կկրճատեն։ Սոցիալական բյուջեն 35 միլիարդով ավելանում է։ Այս ամեն ինչ արել ենք, բյուջեն ծրագրային, բյուջեպավորման սկզբունքները կիրառել ենք, ամեն ինչը արել ենք, լավ, մեր աղքատությունը ինչքան է կրճատվելու։ Մենք բոլորս իրար հետ պետք է փորձենք գտնել ձեր հարցի պատասխանը։ Հանկարծ քաղաքական վերլուծականը չտանեք այդտեղ։ Սուպեր խոսում եք, ես չեմ խանգարում։ Միջանկյալը։ Միջանկյալը, ասում եմ, հարց տվողը ես եմ, պատասխանողները բոլորը։ Բնապահպանության նախարարի պաշտոնակատարի լրագրողները ներս թողեցին միայն հեկերի ճակատագիրը պարզելուց հետո։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ 150 հեկ աշխատում է առանց ջրաչափի։ Հեկերի սեփականատերերին, ինչպես Էրի Գրիգորյանն է ասում, հայտնի եւ անհայտ, տեղեկացվել է, որ խախտումները պետք է վերացնել։ Օրենսդրությամբ ժամկետ է տրվում այդ պահանջը վերացնելու։ Մենք բոլոր հեկերին, եթե չեմ սխալվում, 152 հեկի մասով առնվազն տեղեկացրել ենք այդ պահանջի խախտման հետ կապված և առաջարկել ենք խախտումը վերացնել։ Գեղամ Գևորքյանին ոչ այնքան գյուղատնտեսական, որքան հայտնի կոռուպցիոն սկանդալի հարցով են սպասում։ Ըստ շրջանառվող լուրի, Գեղամ Գևորքյանը գյուղզարգացման հիմնադրամի ղեկավար եղած ժամանակ 35,000 դոլար դրամաշնոր է տրամադրել Ավինյանի հիմնադրած ընկերությանը եւ նշանակվել նախարար։ Գործընթացը սկսվել է դեռևս փետրվար ամսից, երբ որ պարոն Ավինյանը ընդհանրապես քաղաքականության մեջ չկա որպես կառավարության անդամ։ Գործընթացի փուլերի գերազանցապես բոլոր մասերը դրեթե անցած են եղել դեռևս իր փոխարչապետ նշանակվելը։ Եվ զուտ գրանտի տրամադրման պահը համընկել է պարոն փոխարչապետի նշանակման հետ։ Ստվերային գյուղատնտեսությանը վերաբերող հարցին Գեղամ Գևորքյանը պատասխանում է մեկ նախադասությամբ. Նախարարությունը իրավախախտումներով չի զբաղվում, դրա համար կան հատուկ կառույցներ։ Շաքիղ Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամ լրատվական։